Բաժանորդագրվելով Շանտ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Պարզվեց Շանթի եթերում Հորիզոնի կիրակնօրյա թողարկումն է։ Կառավարության մամլոցառայությունը տեղեկացնում է, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունվարի 11-ին աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստանի Դաշնություն։ Մոսկվայում նախատեսված է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի եռակողմ հանդիպումը։ Այսի շրջանակում վարչապետը նաեւ առանձնահատուկ զրույց կունենա Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Երեք Հայաստանում կատարվել է 2096 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 337 նոր դեպք, ունենք 419 առողջացած եւ 7 մահ։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 9190 պացիենտ։ Աշխարհի մի շարք երկրներում կրկին ավելացել են կորոնավիրուսով առաքման դեպքերը, սրանով պայմանավորված այդ երկրները վերադառնում են կարանտինային սահմանափակումներին կամ խստացնում են գործողները։ Կորոնավիրուսի տարածման տեմպերն աշխարհում չեն նվազում։ Չինաստանում, որտեղ առաջին անգամ գրանցվել էր վարակը, նոր օջախներ են հայտնվել։ Երկրի իշխանությունները վարակի տարածումը զսպելու համար դադարեցրել են տրանսպորտային կապը Հեբեյ նահանգի 11 միլիոն բնակչություն ունեցող Շիցյաչուան եւ ավելի քան 7 միլիոն բնակչություն ունեցող Սիտայ քաղաքների հետ։ Այստեղ վերջին օրերի ընթացքում հաստատվել էր 137 դեպք, ի հայտ բերվել վարակի 197 ասիմպտոմ գրող։ Մոտ 4000 կոնտակտավորներ հսկողության տակ են։ Բնակիչներին հորդորել են տանից դուրս չգալ առանց խիստ անհրաժեշտության։ Ուղարկվել են ավելի քան 3000 բժիշկներ հիվանդանոցներում աշխատելու համար։ Կատարվում է զանգվածային թեստավորում։ Քաղաքում փակվել են դպրոցները։ Կորոնավիրուսի տարածման պատճառով Ճապոնիայի Միցյակի եւ Գիֆու պրեֆեկտուրաներում արտակարգ դրություն է սահմանվել։ Տեղի իշխանությունները հորդորում են բնակչությանը տանից դուրս չգալ, հնարավորության դեպքում աշխատել հեռավար, հրաժարվել միջոցառումներ անցկացնելուց, այդ թվում տան ընկերների հետ երեկույթներից։ Երորյա խիստ կարանտին է սահմանվել Ավստրալիայի Բրիսբեն քաղաքում։ Բանն այն է, որ այստեղ հայտնաբերվել է կորոնավիրուսի բրիտանական շտամ։ Քաղաքի բնակիչները հայտարարված լոկդաունի ֆոնին խուճապահար շտապել են սուպերմարկետներ առաջին անհրաժեշտության ապրանքներ գնելու։ Համաճարակային իրավիճակի վատթարացման հետ կապված Դանիայի իշխանությունները որոշել են սահմանափակել երկրից մուտքն ու ելքը։ Այժմ թագավորություն մուտք գործողները պետք է ներկայացնեն COVID-19-ի բացակայության վկայագիր, որը ձեռք է բերվել ոչ ավելի քան 24 ժամ առաջ։ Իսկ Պորտուգալիայում 15 օրով սահմանվել է արտակարգ դրություն։ Այստեղ արգելվել են հանգստյան օրերին ճանապարհորդությունները, երկարաձգվել է նաև պարետային ժամը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հաստատել է, որ Մեծ Բրիտանիայում հայտնաբերված կորոնավիրուսի նոր շտամը տարածվում է ավելի արագ, քան սովորական տարբերակը։ Կազմակերպության փորձագետներից նշել են, որ վիրուսի վերարտադրողականության թիվը 1.1-ից հասել է 1.5-ի։ Ուսումնասիրությունների արդյունքում պարզ է դարձել, որ վիրուսը տարածվում է նույն ճանապարհով, ինչ իր նախորդը։ Հետևաբար դրա դեմ պայքարի միջոցները մնում են նույնը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենն էլ համաշխարհային հանրությանը կոչ է արել լուծել COVID-19-ի դեմ պատվաստանյութերի հասանելիության խնդիրը։ Մարդու իրավունքների պաշտպանները եւ բարեկորցական կազմակերպությունները զգուշացնում են, որ հարուստ երկրները շարունակում են գնել պատվաստանյութերի մեծ խմբականակներ, այնինչ աղքատ երկրներում առանց պատվաստանյութի կարող է մնալ 10-ից 9։ Ներկայում ես կորոնավիրուսի դեմ պատվաստումները սկսվել են 42 երկրներում, դրանցից 36-ը մեկ շնչի հաշվով ունեն բարձր եկամուտներ, իսկ 6-ը՝ միջին։ Կա հստակ խնդիր, որ ցածր եկամուտ ունեցող երկրները եւ միջին եկամտի մեծ մասի երկրները դեռ չեն ստացել պատվաստանյութեր։ Սա արգելափակում է գնումների եւ բաշխման ամբողջ համակարգը։ Կազմակերպության ղեկավարը ընդգծել է, որ սա կարող է հանգեցնել աղետալի հետևանքների։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Հայաստանի կառավարությունը մտադիր է ևս 6 ամսով երկարացնել կարանտինը։ Այս որոշման ըստեյության համաճարակաբանները կողմեն, իսկ տնտեսագետներն ու բիզնեսմենները առնվազն վերապահումներ ունեն։ Երկարացնել կարանտինը թե ոչ, այս թեմայով քննարկում է ծավալվել հեռանկարի տաղավարում, որին մասնակցել են վիրուսաբան Հովակիմ Զաքարյանը եւ տնտեսագետ Վիլեն Խաչատրյանը։ Դիտենք մի հատված քննարկումից, իսկ ամբողջությամբ այն հասանելի է shantnews.am կայքում։ Կարանտինի տարբեր տեսակներ կան եւ
պետք է հստակ հասկանալ, թե կարանտին ասելով մենք մեր երկրի համար ինչ նկատի ունենք, որտեղ ամիսներ շարունակ այն ինչ որ մենք ունեինք եւ որը մենք անվանում էինք կարանտին, ըստ էության շատ հեռու էր իրական կարանտինից, որովհետեւ շատ կանոններ, որոնք դեռևս գառնանից հասարակությանը փորձում էին պատկան մարմինները ճիշտ ձևակերպել, այդ կանոնները չէին պահպանվում, այսինքն նույն այդ հեռավորությունը, խոսում էինք սոցիալական թե ֆիզիկական, բայց ամեն դեպքում այդ 1.5-2 մետր հեռավորությունը արդեն շուտվանից չի պահպանվում որևէ մի խանութում, որևէ մի հանրային վայրում, դիմակների կրելու պարտադիր պայմանը, հա, եւ մի քանի այլ կանոններ, եւ հետեւաբար եթե այդ կանոնները չեն պահպանվում, ավելի լավ է թող չլինի, հարց է առաջանում այս կարանտինը որքանով արդյունավետ կերպով ազդում է այդ թվերի վրա, որովհետեւ մենք չենք կարող ասել կարանտինի պատճառով է նվազում, թե սա գլոբալ տենդենս է, եթե դուք նայում եք ըստ էության կորոնավիրուսի նոր դեպքերի դինամիկան անընդհատ տատանվում է, այսինքն լինում են պիկեր, հետո սկսում են նվազել, հետո որոշ ժամանակ հետո նորից պիկեր են լինում, հիմա կանխատեսում են, որ կլինի եւս մեկ պիկ մեկ ամսից կամ մի քանի շաբաթից ամբողջ աշխարհում բնականաբար, եւ մասնավորապես նաեւ Հայաստանում էր ասվում, որ հնարավոր է դեպքերի կտրուկ աճ, բայց այդ դեպքում եթե կարանտինը մենք նորմալ չենք պահպանում հասարակությունը եւ նաեւ պատկան մարմինները չեն հետեւում, որպեսզի հասարակությունը նորմալ պահպանի, մենք չենք կարող հստակ ասել թվերի նվազումը արդյոք դա կարանտինի արդյունավետ պահպանման պատճառով է։ Թվերը նվազել են։ Դե ըստ էության, երբ որ դուք նույն թվերը նոր ասիք 300 նոր դեպք, մենք հիշում ենք, որ ընդամենը մի քանի ամիս առաջ աշնանը թվերը հասնում էին 2-3000-ի օրեկան։ Թեստերի քանակն էլ ավելի շատ։ Թեստերի քանակն էլ ավելի շատ, բայց մենք ունեցանք իր բավական երկար ժամանակահատված, երբ որ ընդհանուր թեստերի մոտավորապես 40%-ն էր դրականը։ Պարզ է, պետք է հասկանալ կարանտինը ինչ է, հետո մտածել ինչպես է տնտեսության վրա ազդում, բայց կարանտինի հատկապես ո՞ր միջոցառումներն են, եթե իրականացվում են, Վիլեն, խոչընդոտում են տնտեսությանը։ Տեսեք, բոլոր դեպքերում, եթե մենք դիտարկում ենք համաշխարհային տնտեսության մեջ այս lockdown կամ կարանտինային երևույթների առկայությունը ընդհանուր առմամբ, բոլոր դեպքերում դրանք փակ սահմանների տեսություն կարելի այսպես ձևակերպել, այդպիսի հասկացություն կա, դրա շրջանակներում յուրաքանչյուր մարդու տնտեսական ակտիվությունը նվազեցնում են։ Մեկ հետաքրքիր օրինակ կարող եմ բերել այստեղ։ Ամերիկայի միացյալ նահանգները յուրաքանչյուր քաղաքացու $1000 էր սկզբից հատկացնում, եւ ինչ պարզվեց, որ անգամ այդ պարագայում ավելացրել էր վերջիններից խնայողությունները, այլ ոչ թե տնտեսության մեջ ակտիվություն էր մցրել։ Նրանք ակտիվության համար են մարդիկ, այո, որովհետեւ ունեին խնդիրներ, որպեսզի այդ խնդիրները լուծեն, տնտեսությունը նաեւ այսպես ասած շոկից դուրս գա, բայց պարզվում է այդ պարագայում մարդիկ անգամ տնտեսական գործունեություն չէին կարողանում իրականացնել, եւ այդ գումարը իր նպատակին չծառայեց, հետո պատասխանատվությունների պատճառով։ Եվ ես մի քանի տիպի եմ ձևակերպում, դա առանձին երկրների միջև փակ սահմանների գաղափարն է, երկրորդը, երբ որ արդեն օրինակ նույն Չինաստան առանձին քաղաքների շրջանակում ա դա կիրառում, կային թաղամասեր, քաղաք, այսպես ասած գյուղ ու տուն, ի՞նչ ա դառնում այս պարագայում, մենք ունենում ենք փակ իրավիճակ, որտեղ մարդը իր տնտեսական արդյունքը, ակտիվությունը չի կարողանում ցուցաբերել եւ արդյունք ստեղծել։ Դա Հայաստանին էլ է վերաբերում։ Ամբողջ աշխարհին, եւ եթե մենք նայում ենք համաշխարհային տնտեսության 2020 թվականի անկման ցուցանիշները, դրանք կազմում են մոտարապես 3.6-ից 3.8 տրիլիոն դոլար, այսինքն համաշխարհային հնան այդքան անկում է ունեցել։ Մենք եթե այս խնդրը դիտարկում ենք Հայաստանի տեսանկյունից, Հայաստանի տնտեսական անկման վրա դա եւս լուրջ ազդեցություն է թողնում։ Նույն առևտրաշրջանառության տեսանկյունից կարող ենք դիտարկել, աշխարհում մոտ 8%-ի շրջանակում է առևտուրը նվազել, Հայաստանում մոտարապես տարբեր արտահանման ներմուծման տեսանկյունից 10%-ի ամեն։ Բեռները գալիս գնում են, չէ՞։ Անկախ ամեն ինչից մարդիկ չեն կարողանում այնքան, այսպես ասած, դրանց իրենց սպառման ծավալները կրճատվելը, նույն զբոսաշրջային տեսանկյունից, ծառայությունների, ապրանքների եւ ծառայությունների վիճակագրության տեսանկյունից, իհարկե հասկանալի է, որ ծառայությունների ոլորտը ավելի շատ է դժվար։ Բայց այնուամենայնիվ նշեմ մեկ հանգամանք, տեսեք, մենք կարանտին կատեգորիան ենք փորձում ձևակերպել, պետք է մի քանի հարցություններից դա դիտարկենք։ Սեզոնայնության գործոն, որը պետք է հատենք, առողջապահական գործոնը զուտ, որ նվազում է, այսինքն մենք ունենք, տեսեք, նույն պատերազմական ժամանակահատվածի հետ է համընկնում նաև այդ 2500-ից ավելի օրական դեպքերի ֆիքսումը։ Չվերլուծենք պատերազմի ժամանակ, բայց Հովակիմը ասում է, որ չենք կարող ասենք կարանտինի պատճառով է նվազում, թե չէ։
Կա սեզոնայինության գործոն, կա կոնկրետ այս պարագայում նաև, եթե դիտարկենք այս տեսանկյունից, ցիկլայինության գործոն, որովհետև նույն վիրուսները ունեն ցիկլայինությամբ, այսպես ասած, աճելու կամ նվազելու։ Երբ որ նայում ենք նույն այդ կորերն էի ես փորձում նայել, այսինքն որպես տնտեսագետ ցիկլայինության գաղափարը սեպտեմբերի սկզբի նկատմամբ, այսպես ասած, եթե դիտարկում ենք նույն հոկտեմբեր-նոյեմբեր ամիսները, աճի բուրգը կարելի ասել այդ սապատավոր ուխտը ավելացել է։ Դա նշանակում է, որ ցայն պերիոդն էր, երբ որ փորձեցին նաև դասերի պրոցեսը, այսպես ասած, մցնեն հիբրիդային, հեռավար եւ միաժամանակ առկա ուսուցման եւ տվեց իր բացական արդյունքը, այսինքն եւ սեզոնային կարելի ասել գրիպների եւ այլն, որը սա արդեն վիրուսաբանի մեկնաբանելու կոնկրետ տեսակ։ Կարանտինը հետեւաբար խանգարում է տնտեսությանը։ Կարանտինը բնականաբար խանգարում է, այստեղ միանշանակ այլ պատասխան չի կարող լինել, որովհետեւ դա տնտեսության սառեցում է, բայց առանց դրա էլ է շատ դեպքերում դժվար։ Կարող է կառավարությունը շարունակել կամ գուցե խստացնել, ավելի էֆեկտիվ դարձնել միջոցները առանց կարանտինի։ Երևի թե կարող է, եթե այն կարգերը, որոնք սահմանվեն, պատկան մարմինները ամեն ինչ անեն, որ այդ կարգերը ժողովրդը հասարակությունը հետևի։ Մենք գիտենք երկրների օրինակներ, որտեղ ըստ էության տոտալ կարանտին չի եղել, բայց առանձին կարանտինի առանձին կոմպոնենտներ օգտագործվել են, օրինակ նույն Բելարուսում, եւ մենք տեսնում ենք նաև նույն Չինաստանում, երբ որ ոչ թե ամբողջ երկրով էր կարանտին, այլ կոնկրետ առանձին նահանգով կամ առանձին քաղաքով կամ ինչպես նոր գործընկերս նշեց, նույնիսկ առանձին թաղամասեր կամ գյուղերով, դա հնարավոր է անել, բայց դա գալիս է նրանից, արդյոք կարող ենք դա անել թե ոչ, գալիս է նրանից, թե մենք ինչպիսի միջոցներ, գործիքներ ենք օգտագործում դա անելու համար։ Տեսեք, ամիսներ առաջ կարծես թե փորձեցին ներդնել այդ հերախոսով վարակվածներին կամ դատավորներին հետևելու այդ մեխանիզմ, բայց որքանով դա օգնեց, ոչ մեկ մեզ ամեն դեպքում չասեց, որքան է դա օգտագործվել եւ որքանով արդյունավետ է եղել, բայց նման տեխնոլոգիական գործիքակազմը թույլ է տալիս հիմա գոնե շատ արագ արձագանքել նոր դեպքերին, շատ արագ որևէ ինչ որ օջախ նոր մեկուսացնել եւ գոնե այդ օջախը փակ պահել։ Այդ սահմանների փակ լինելը գալիս է նրանից, որ հաճախ պետությունները ձախողում են առանձին գործիքները օգտագործել եւ ստիված ամբողջ սահմաններն են փակում։ Դուք չեք ստիված լինի ամբողջ սահմանը փակել, եթե էֆեկտիվ կարողanak ձեր տան առանձին սենյակները փակել, բայց ամբողջ տունը բաց թողնել։ Հիմա եթե մենք չեն կարողանում առանձին օջախները արագ մեկուսացնել, ստիված անում ենք ավելի գլոբալ, իբր փորձում ենք փակել ամբողջ երկիրը։ Եթե մենք հայտարարում ենք, ենթադրենք, սահմանները բացում ենք, ոչ մի առանձին չկա, միևնույն է, Իրանը փակած կպայի, Վրաստանը փակած կպայի, այսինքն դա ոչ մի էֆեկտ չի տա։ Բնականաբար, որ հիմա մենք գիտենք, որ գլոբալ գործընթացներն են ընթանում, այսինքն սահմանների փակնել միայն Հայաստանին բնորոշ խնդիր չէ, բայց ուրիշ բան թե որքանով կարանտինի միջոցառումները զուտ առողջապահական տեսակետից Հայաստանում հստակ իրագործվում են, որովհետև ըստ էության ամենագլխավոր խնդիրը այն է, որ առողջապահական համակարգի վրա լուրջ բեռ է առաջանում, երբ որ թվերը սկսում են կտրուկ աճել եւ նաեւ մահվան դեպքերն են ավելանում։ Հետևաբար առաջին հերթին ես խոսում եմ ոչ թե տնտեսության տեսակետից, այլ առողջապահության տեսակից կարող ենք մենք արդյունավետ կարանտինի թեկուզ առանձին կոմպոնենտները կիրառել։ Իմ խորին համոզմամբ վերջին գոնե 11-12 ամիսը ցույց տվեց, որ մենք լուրջ թերացումներ ունեցանք այդ պրոցեսի մեջ։ Ինչու՞ դա առանձին երևի վերլուծության կարիք ունի, բայց կարող էինք ավելի լավ անել, այո, անշուշտ կարող էինք անել։ Առանց կարանտին հայտարարել։ Թե կարանտինը հայտարարելով կարող էինք շատ ավելի լավ կարանտինը կազմակերպել։ Ինդոնեզական կործանված Boeing-ի բեկորները հայտնաբերվել են Ճավայի ծովում 23 մետր խորության վրա, հիշեցնեմ, որ ինդոնեզական ավիաընկերության մարտատար ինքնաթիռը վթարի էր ենթարկվել Ջակարտայից օդ բարձրանալուց հետո Ճավայի ծովում Լակի կղզու մոտակայքում, երեկ հայտարարվել էր, որ ինքնաթիռը վթարային ազդանշաններ չի տվել, Ավստրալիան նույնպես ազդանշան չի ստացել։ Օդանավում ընդհանուր առմամբ 62 մարդ է եղել, ուղևորներ եւ անձնակազմի անդամներ, նախնական տվյալներով հայտնաբերվել է զոհվածների մարմինների մի մասը։ Apple-ն իր առցանց խանութից հեռացրել է Parler հաղորդագրությունների հավելվածը, որն օգտագործում են Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի կողմնակիցները, ավելի վաղ Google-ն էր արգելափակել այն, քանի որ այդ հարթակում հայտնվել էին բռնության կոչեր։ Amazon-ը եւս հայտարարել է, որ կդադարի համագործակցել Parler-ի հետ։
Միացյալ Նահանգների փոխնախագահ Մայք Փենսը կմասնակցի ընտրված նախագահ Ջո Բայդենի երկնակալության արարողության այս մասին հաղորդում է NBC-ին, իսկ Թրամփը, հիշեցնենք, ավելի վաղ հայտարարել էր, որ մտադիր չէ մասնակցել Բայդենի երկնակալության արարողությանը։ Սովորաբար նոր և հեռացող նախագահները Սպիտակ տնից ուղևորվում են Կապիտոլիում երկնակալության արարողությանը միասին մասնակցելու համար։ Այս պարագայում Մայք Փենսի մասնակցությունը ակնհայտ է դարձում դեռևս գործող վարչակազմի միջև հակասությունները։ Կրգստանում մեկնարկել է նախագահի ընտրությունը, հանրապետությունում բացվել է 2420 ընտրատեղամաս, պետության ղեկավարի ընտրության օրը հանրապետությունում անցկացվելու է նաև հանրաքվե երկրում կառավարման ձևը որոշելու համար։ Քաղաքացիները պետք է ընտրեն 3 տարբերակներից՝ կառավարման նախագահական ձև, կառավարման խորհրդարանական ձև և բոլորին դեմ։ Ղազախստանում էլ ընտրում են խորհրդարանի ստորին պալատ և տեղական ներկայացուցչական մարմիններ, ընտրություններին մասնակցում է 5 կուսակցություն։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը առավոտյան ժամը 10-ից առայժմ։Բաժանորդագրվելով Շանտ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։